2006 թվականին Շարլինի եւ Մոնակոյի արքայազնը Ալբերտի Սիրավեպի պաշտոնական հաստատումից հետո միլիոնավոր մարդկանց հայացքեր ուղղված նախկին լողորդու հանդարձանքներին, սակայն նրա զգեստապահարանը պատրաստ չէր նման ուշադրության։ Շարլինի այն ժամանակվա ոճը շատերին հիշեցնում էր լողազգեստ, մարմինն ընդգրկող խորը դեկոլտեով հագուստներ, որոնք էլ ավելի էին ընդգծում նրա լայն ուսերն ու լողորդի բազուկները։ Այժմ իշխանուհու զգեստապահարանի զգալի մասը կազմում են կանացի զգեստները, անսամբլները, կիսաշրջա զգեստներն ու կոստյումները։ Զգեստապահարանում իր հատուկ տեղն ունի նաև լայնեզր գլխարկների հավաքածու։ Շարլին Ուիտստոքն այսօր համարվում է Եվրոպայի ամենաէլեգանտ, ամենաազնիվ մեծահոգի կինը։ Նա ստիպեց իր մասին խոսել ոչ միայն սպորտի, այլև նորաձևության աշխարհում։ Նրա շնորհիվ նորաձևություն մտան ջրահար զգեստները, որոնք նա կրում էր բարեգործական երեկույթների, նորաձևության գալա ընթրիքների և եվրոպական պետությունների առաջին դեմքերի հարսանեկան արարողությունների ժամանակ։ Պատկերացումն այն մասին, որ արքայդուստրերը ընկղմված են բացառապես մետաքսի, թավշի մեջ, չի համապատասխանում իրականությանը։ Շարլինը, լինելով նախկին լողորդուհի, չի դադարել սիրել հարմարավետ հագուստը։ Նա դեռ շարունակում է կրել ջինսեր, կոմբինեզոններ, ասիմետրիկ զգեստներ, որոնք ցուցադրում են նրա մարմնի աթլետիկ կառուցվածքը։